Kapatöyle var Abotyan, Avrupa'da yaparak kesin dal Yanukovic'in acası çok maskan kambel. Buradan pişer Gnatskov, Yanomeden geldiği Arvelyan ve Parapayın çocuğanları. Avrupa'da ne yaparak Maydani Tersin'te Nazatçı'ya ne yaparak ki Soğut'un tamene mit poker hatfat e bazanı. İzleyelim, просто напросто izleyelim. Я лично против Евросоюза. Кому мы надо Евросоюз? Евросоюз надо. Потому что они требуют повышения на газ цены. Ոստիկանության հատուկ ջոկատայինները բերքուտ այսպես կոչված այս պահին արգելափակել են Մայդանի լուծքը Եվրոպական հրապարակի կողմից և մի տեսակ պատնեշ է ստեղծվել երկու հրապարակների միջև, հավանաբար ծախսելու համար հնարավոր բախումները երկու հակառակորդ ճամբարների միջև. Յանուկովիչի աջակիցների համար Եվրոպական հրապարակում արդեն տեղադրվել է բեմահարթակ. Շատ առաջ ու կազմակերպած կերպով բերվել են բազմաթիվ շարժական զուգարաններ։ Ուրբաթորը, երբ դեռ միայն խոսվում էր այլ ընտրանքային ցույցի մասին, Եվրոպական հրապարակում արդեն բերվեցին շարժական խոհանոցներ, տեղադրվեցին շատ զոհ լուսաստարներ, իսկ բեմահարթակում դրված է երկրների համար անհրաժեշտ արդիական տեխնիկա։ Եվրոպական հրապարակը, որ առաջիկա օրերին այլընտրանքային քաղաքական հարթակ պետք է դառնա և պաշտպանի գործող նախագահին, շատ արագ կառուցվեց և վերջին լուսաձայնային տեխնոլոգիաներով հագեցված բեմահարթակի ու բազմահազար ցուցարարների համար անհրաժեշտ ժամանակավոր ենթակառուցների առաջ տեղադրումը հուշում է մի բան. Այս ամենը պարզապես չէր կարող կառուցվել առանց ադմինիստրատիվ ռեսուրսի։ Այսինքն, այս ամենը արագ վերվել ու տեղադրվել է նաև գործող նախագահային աջակցող քաղաքապետերի մազերի ղեկավարների ռեսուրսների միջոցով։ Առաջին խոշոր տարածախոս պաստառը, որը տեղադրված էր Եվրոպական հրապարակում, ասում էր, պահպանենք Ուկրաինան, ինչը կարելի է մեկնաբանել այնպես, որ երկրի արևելյան և հարավային շրջաններում Եթնում են երկիրը վտանգված է, այսօրվա հանգամանք է, Եվրոպական հրապարակում շահմակերպել է ռեգիոնների կուսակցության կողմից, ռեգիոնների կուսակցությունը ինչպես գիտենք իշխանության կուսակցությունն է և պաշտպանում է երկրի նախագահին։ Եվ ասենք մի այսպիսի բան, օրինակ միայն 10,000 մարդ ժամանել է Լուգանսկի մարզից, եթե իսկապես այդ բոլոր հաշվետվությունները ճիշտ են, և այդքան Յանուկովիչի աջակիցներ կգան և հակամայդանի մասնակցելու համար, ապա իրավիճակը կարող է խիստ լարվել և տասնյակ հազարավոր մարդկանց միմյանցից հեռու պահելնել, այդքան հեշտ փորձ չէ։ Իդեպ հաղորդվում է նաև, որ երկրի հարավային և արևելյան մարզերի ժամանել են անվտանգության ուժեր, ոստիկանություն, որը հասկանալի է, որ օգտագործվելու են Եվրամայդանի ցուցարարների դեմ։ Ուրբաթորը առաջին անգամ կլոր սեղանի շուրջ նստեցին գործող նախագահը, երեք նախկին նախագահներ՝ Լեոնիդ Կուչման, Լեոնիդ Կրավչուկը և նարնջագույն հեղափոխության նախագահ Վիկտոր Յուշչենկոն, ու նաև անդիմադիր երեք կուսակցությունների ղեկավարներ՝ Արսենի Յատսենյուկը, Վիտալի Կլիչկոն և Օլեհ Տյահնիբոկը։ Բանակցությունները իհարկե որևէ ասում չտվեցին, ինչպես ես ասում եմ։ Ընդդիմադիրները հայտարարեցին, թե Յանուկովիչի բոլոր հավաստիացումները և առաջարկները համոզիչ չեն պարզապես։ Իսկ ուտար կուսակցության ղեկավար բրոնզամարտի աշխարհի չեմպիոն Կլիչկոն բանակցությունից հետո հայտարարեց, թե Յանուկովիչը աշխի չարավանդիմության և ոչ մի պահանջ։ Կլիչկոն չի հավատում, որ Յանուկովիչը կկատարի խոստումը ուժային կառույցների օգտագործումը սարերներու մասին։ Եվրոպական հրապարակներում մեկ հաստատ հանրահավաքին ելույթ ունեցավ վարչապետ Նիկոլայ Ազարովը։ Նիկոլայ Ազարովը, ինչպես գիտենք, ռեգիոնային կուսակցությունը Վիկտոր Յանուկովիչի ամենաձեռն աջակիցն է և հանդիպումը պահանջում է, որպեսզի վարչապետ հրապարակական պատ, որքան նախագահի մասին ոչինչ չասած, թեևին կարծեսը ակնարկում է, թե կարող է և հրաժարական տալ։ Ազարովի նախորդ ելույթներում անընդհատ պնդում է, թե ներկա պայմաններով, եթե Ուկրաինան ստորագրեր ասոցիացիան համաձայնագիրը Եվրամիության հետ, ապա երկրի տնտեսությունը կփլուզվի։ Այսօր ողջ օրվա ընթացքում երկու հրապարակներ Գուգեր հնչելու են ելույթներ, համերգներ, մի հրապարակում հեղափոխությունը, մարդիկ ուզում են միանալ Եվրոպայի, ստորագրել ասոցիացիան համաձայնագիրը,
Євроміцянець і Смішера Балака, узум е Ніанал, Масейн, Ніцяна, узум е Нінер, Русафтані гет. Міхна Балаку, Мастик, Єкене, Камаво, Єкене, Намбовч, Україна, Шодіанері, Гоцков, Донівкан, Мастик, Асен, Гоцков, Дусі, Мекен, Погослер, Камнецлер, Патага, Мекенане, Євасене, Найсе, Євромайдан. Եկել են տանիքներով եւ այս մարտին պահանջում են կառավարության հրաժարականը ցանկանում են միանալ եվրամիության հետ իսկ մյուս հրապարակում մարդկանց պարզապես դերել են գնացներով կան այդ խոսակցները որ մի մարդին պարզապես գնացները դրիաբար են տրամադրել եւ նույնիսկ նրանց տրամադրում են այդտեղ գրի հանրակացարներ հյուրանոցներ եւ այս մարդիկ եկել են եւ նրանց հավատացին Ուկրաինան ցանկացած է վտանգի առաջ եւ նրանք եկել են որպեսզի Ուկրաինան փրկեն։